Այո, օրինակ տեսնում եք այս ճաքերը, լայնական եւ երկայնական ճաքեր կան։ Քանի որ հլա դեռ ցանցային ճաքեր չեն առաջացել, վերադասում ենք այս ճաքալցումները անենք, փոշեզրկում ենք ու բարձր ճնշման տակ բիտումապատում։ Որ ճանապարհից ածկի կյանքը երկարի իրականացնում են մակերեսային մշակում։ Սա ճանապարհի միջին նորոգման տեսակ է, երբ լաբորատոր փորձարկումները ցույց են տալիս, որ հիմքի հետ խնդիր չկա, բայց ծածկը մաշվել ու ճաքել է, վրայից նոր շերտ են տեղադրում, առանց հինը հեռացնելու։ Առաջի շերտը տեղադրում ենք 10-ից 20 մմ ֆրակցիայի խիճ, ինչպես տեսնում եք, սևացրած բիտումապատ։ Ասֆալտ ձավոդից արդեն տենց է գալիս, էլի։ Երկրորդ շերտը, որ տեղադրում ենք, ծակոտ կենությունը, որ արդեն բերի փակի, 5-ից 10 մմ ֆրակցիայի։ Սա նորամուծություն չէ, բայց երկար ժամանակ չէր կիրառվում և մատչելի է, և արագ։ M4 Երևան Սևան Իջևան միջպետական մայրուղու ծովագյուղից մինչև Դիլիջանի թունել 6.5 կիլոմետրը մակերեսային մշակման ենթարկվող այս տարվա միակ հատվածն է։ Գնային առումով համարյա կրկնակի տարբերվում են, քանի որ այս տեսակի միջոցառումը կատարում է հիմնականում այն դեպքում, որտեղ հիմքի հետ խնդիրներ չկան, ճանապարհի երթևեկելի մասը լրիվ նորմալ է, ինքը կատարվում է ճանապարհի մաշելի շերտը ավելի երկարացնելու համար, էլի։ Իսկ մնացած դեպքերում, քանի որ փոխարինվում է ճանապարհի հիմնական շերտի առաջի մասը, այդ առումով գնային տարբերություններ մենք ունենք։ Այս ճանապարհահատվածի միջին նորոգման պայմանագրային արժեքը շուրջ 110 միլիոն դրամ է։ Ներառյալ մոտ 400 մետրի աշխատանքները, երբ մաշվածության պատճառով ծածկն ամբողջությամբ փոխարինվել է նորով։ Մակերեսային մշակման աշխատանքները լինում են միաշերտ, երկշերտ և երաշերտ։ Այս հատվածում իրականացվում է երկշերտ մշակում։ Հիմնական խնդիրը համ կարճելիությունն է բարձրացնում ճանապարհի այդ շփման և ավելի կյանքը երկարացնում է ճանապարհի։ Այս տարի ճանապարհների միջին նորոգման աշխատանքներ, բայց արդեն մաշված շերտի հեռացմամբ, հիմքի անհարթությունների վերացմամբ ու նոր շերտի տեղադրմամբ նախատեսված են բոլոր մարզերում։ Պլանավորել ենք իրականացնել միջին նորոգման ծրագրերի շրջանակներում շուտ 150 կիլոմետր ճանապարհ հանրապետության տարբեր մարզերում։ Աշխատանքների մի մասն արդեն մեկնարկել է, որոշներն էլ նախապատրաստական փուլում են։ Սևանի մայրուղու շուրջ 14 կիլոմետր հատված այս տարի ևս միջին նորոգման կենթարկվի։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։